Պաշտոնական Երևանը կողմ է Ադրբեջանի հետ սահմաններ զատել գծելուն։ Բաքուն ասում է, ինքն էլ է դա ուզում։ Ուզում է մերժելով Հայաստանի առաջարկները։ Իչի հեֆտա։ Ադրբեջանը հայտարարել է, որ կարող է սկսել այս գործընթացը, բայց առանց որևէ պայմանի։ Ադրբեջանի արտգործնախարարը հունգարացի պաշտոնակցի հետ ասուլիսում է ասել, որ Հայաստանից ստացածը ոչ թե առաջարկներ, այլ նախապայմաններ են։ Բաքուն դեմ է նախապայմաններին։ Ըստ Բայրամովի, կրեատիվ մոտեցումների կարիք չկա։ Հայաստանի այդ որ առաջարկն է Բայրամովը կրեատիվ նախապայման անվանում։ Նիկոլ Փաշինյան առաջարկեց կատարել հայելային տարանջատում զինված ուժերի։ Քաղաքագետների համոզմամբ Ադրբեջանը զորքերի հայելային հետքաշմանը համաձայնելով կկորցնի Հայաստանից առավելագույնը կորզելու ոսկե շրջանը։ Հայաստանի սուվերեն տարածքում զորք ունենալով ավելի շատ կարող են ճնշել, ավելի մեծ զիջումներ պահանջել։ Փաշինյանի իշխանությունը շատ լավ հասկանում է, որ այս ամենը ինչ որ հիմի ունեցել է ինք այդ Ղարաբաղի պատերազմ, Գորիս Կապան ճանապարհի խնդրեմ, Սև լճի շուրջ խնդրեմ, պատկերացնում եք մի հատ էլ այդպիսի խնդրեմ առաջանա, ասենք օրինակ Տաուշի մարզում, հա, կամ Նախճևանի սահմանի մոտ, ինքը օբյեկտիվորեն ծանր վիճակի մեջ է հայտնվել։ Ըստ քաղաքագետի հիմա սահմանազատումը Հայաստանի իշխանության համար ինքնասպանության նման մի բան կլինի։ Փաշինյանին ու նրա թիմին ապահովության երաշխիք է պետք, չէ զոգ գոտի։ Զորքերի հայելային հետ քաշմամբ դա կունենան։ Ոչ թե սա նախապայման է, այլ պարզապես գործը ավելի հանգիստ մտնոլորտում տանելու առաջարկություն։ Գարի Քերյանը չի բացառում, որ Ադրբեջանը սահմանազատում սկսելու համար Հայաստանից այլ բան էլ պահանջի՝ խաղաղության պայմանագիր կնքել իր պատկերացրած խաղաղության գնով։ Անպայման, որ այդ պայմանագրի մեջ լինի տարածքային ամբողջականության ճանաչում և ուրեմն միջանցքի տրամադրում Նախիջևանի և Ադրբեջանի միջև։ Որն է լուծումը։ Շատ զգուշոր է։ Օգտագործելով առաջերտին մեր ռազմաքաղական դաշնակցությունը Ռուսաստանի հետ։ Քերյանը հորդորում է կենտրոնանալ դեմարկացիա սկսելու փոխադարձ ցանկության վրա ու ճկուն դիվանագիտությամբ գործն առաջ տանել։ Դա մեծ հաշվ է, թե Հայաստան ունենա նոր ղեկավար։ Երվանդ Բոզոյանը բացառում է, որ պատերազմում պարտված Փաշինյանի թեկուս ճկուն դիվանագիտությունը բան փոխի։ Պարտվածը չի պարտադրում, նրան պարտադրվում է։ Այդ հնարավորությունը իրագործելը դառնում է առարկայական։ Իսկ Հայաստանի վարչապետը մինչև Բայրամովի հայտարարությունը հենց նույն օրը կառավարության նիստում պնդում էր, որ գործերն առաջ են գնում։ Ավելին, Երասխ Ջուլֆա Օրդուբադ Մեղրի Հորադիզ երկաթուղու վերականգնումը գործնական քայլերի փուլում է։ Արփիս Քեսյան, Վաչեմատինյան, Հայլուր։